Ihr wollt euch von Künstler kommen. Wenn Gaston zum Park hängt, alles ist hier, Kiri Hammer. Weil es so gut ist, nicht nur es hier, Kiri Lachmann, weil es Katarille Arans Christus an den Urbane. Ihr wisst, was mit Sorizum Karovetal, wo Arakelner in der Manke ankommen. Hin je Kirizinere. Woran sitzt mir Arakella kann je Kirizine? Ihr dann zwölf Zwillen mir an und. Arakelakan anun, Arakelakan. Ռուս եկեղեցին կամ հույն եկեղեցին իրեն վերցրել է ավելի շատ վերագրել է օրթոդոքս կամ ուղափառ եկեղեցի անունը. Հռոմի եկեղեցին իրեն ավելի անվանում է կաթոլիկ եկեղեցի, որ նշանակում է տիեզերական. Իրականում այս երեքն էլ իրական են. Ինքը եկեղեցին, որ Քրիստոսի մարմինն է, լինում է կաթողիկ է, այսինքն տիեզերական, առաքելական եւ ուղափառ. Այսօր մենք պիտի կարդանք շատ հետաքրքիր մի բան, որը սրտիս վրա շատ ազդեց, դա երեկվա եկեղեցում թերցումներն, ու շատիր կարդանք, տեսնենք Տերը մեզ ինչ է ուզում ասի. Առաջին թեցվածքը ելից գլուխն է, 15-րդ տունը. Չգիտեմ դուք անապատում եղել եք, թե չէ, սենց էս Սինայի անապատում եղել եմ, 14 ժամ ավտոբուսը շատ մեծ արագությամբ գնում էր, քանի որ դուրսը սոսկալի շոգ էր, ավտոբուսը ներսը սառնարան ուներ, հովացնում էր, բայց նայում ես ավազա, էլի ես նայում ավազա, մի ժամ հետո ես նայում, 2 ժամ, 5 ժամ, ավազ, ոչ մի բան չկա. Տեսնում ես մի քանի ծաղիկ բան, կանաչ, արմավենիներ, ծաղիկներ, այդտեղ ավտոբուսը ավելի արագ է գնում, ասեցինք այդ մեռայի ջրերն էին, ասեցինք ինչի եք այսպես անում, ասեց այդտեղ ոչ մի հուշարձան չկա, որ կանգնենք տեղացիները մեզ կքարկոցեն, ասեն ես ինչ անհավատներ են եկել մեր երկիրը. Եվ ուրեմն Իսրայելը ճիշտ էս նույն վիճակի մեջ էր, այդ պտխաշատ հերի հողերից Եգիպտոսի ընկել էին այդ անապատը, գնում էին ու 40 տարի։ Եվ ահա մի դեպք պատահեց, որը հիմա պիտի կարդանք, շատ հետաքրքիր դեպք էր։ Եվ երբ եկան մեռա, չէին կարողանում մեռայի ջրից խմել, որովհետև դառն էր, որի պատճառով էլ այն մեռա կոչվեց։ Եվ ժողովուրդը տրտնջաց Մովսեսի դեմ ասելով, ինչ ենք խմելու։ Եվ Մովսեսը աղաղակեց տիրոջը, և Տերը նրան մի փայտ ցույց տվեց, և նա գցեց ջրերի մեջ, ջրերը քաղցրացան, այնտեղ էլ նրանց կանոն իրավունք սահմանեց, և այնտեղ փորձեց նրան։ Եվ ասաց, եթե ուշադիր լսես քո Տեր Աստծո ձայնին, և անես այն, ինչ նրա աչքի առջև շիտակ է, ականջ դնես նրա պատվիրաններին, նրա բոլոր կանոնները պահպանես, այն ախտերից ոչ մեկը քեզ վրա չեմ բերի, որ բերեցի եգիպտացիների վրա, որովհետև ես եմ Տերը, որ բժշկում է քեզ։ Եվ դրանից հետո եկան Եղիմ, որտեղ 12 ջրի աղբյուրներ և 70 արմավիններ կային, և այնտեղ ջրերի մոտ բանակ դրեցին։ Ուրեմն ես դժվար բարդ ճամփորդությունից հետո սրանք հանգստություն գտան մի տեղ, որտեղ 12 ջրի աղբյուր կար և 70 արմավենի։ Միգուցե մարդիկ հաշվել է, օրինակ Աբարանում մի տեղ կար, որ հիմա Սուրբ Աստվածածին է քաղաքի մեջ տեղը, ասում էինք 40 աղբյուր, բայց չգիտեմ ինչ որ մեկը հաշվել է, թե չէ, կամ շատ աղի անունը 40 են դրել, ինքան սիրուն տեղ էր, այսպես բխբխկանեն ջուրը դուրս էր գալի, ես փոքր էի, դրա համար չեմ կարող մոռանալ,
Հիմա քանդի ինջարդին փշրին, յանի խմելու ջուր սարքեցին, այդ ջուրը խմելու էր էլի։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ հանգստությունը, ճշմարիտ հանգստությունը այս մարդիկ քթան 12 աղբյուրների եւ 70 արմավենիների մեջ։ Սա մի մարգարեական խոսք է, որ գալու էր Հիսուսը մարդկությունը էլի տիանապատներում մանգար, կյանքի անապատներում անիմաստ վիճակների հերթափոխում պիտի փորձեր իր կյանքը եւ հանգստությունը մեկ տեղ պիտի գտներ։ Առաքյալների խարզած Հիսուս Քրիստոսի մեջ։ Հիշում եք այդ 70 ով էին, դրանք էլ Հիսուսի աշակերտներն էին, ճիշտ 70 հոգի էին, բայց ղեկավարներ ունեին 2 հատ, դրա համար ասում ենք 72։ Սա շատ լուրջ հարց է, որ Իսրայելը այդտեղ հանգստություն գտնավ։ Տեսեք, մարդկանց տրտնջոցը երբեմն Աստծոն հաճելի էր։ Երբեմն մենք ասում ենք, այս երկիրը սենց էլ պոտի գնա, էլխի ես աղոտ քանում հոլ։ Այս տրտնջոցը ինչից էր, որտև ջուր չկա խմելու։ Ծալավ մարդու համար, ընդհանրապես մարդու համար ջուրը շատ կարևոր էր։ Մեր գյուղում խմելու ջրեր կային, ես 6 տարեկան եմ եղել, հետո մեծ-մեծ գնացել, բայց մի օր չեմ մնացել, հետո եկել։ Այդ ջրերից մի մասը մարդկանց ասում էին չխմեք, պետք է անասունների համար։ Ձիերի աղբյուր կար, մեծ ժայռ էր, դրա տակից աղբյուր էր դուրս գալի, մարդկանց ասում էին, ես խմելու չի։ Հետո այդ սաղ աղբյուրները խառնեցին իրար, սաղ խմում են, արդեն էշ, ձի, մարդ, սաղ խառնվեցին իրար։ Այսինքն, առաջ մարդիկ ինչ են իմացել, ճիշտ այսօրվա անալիզի մեթոդները, եղանակները չեն եղել, բայց նրանք են ուրիշ տեսակ անալիզ են արել։ Շատ ուժեղ անալիզ են արել։ Որպեսզի այդ անալիզը պատմեմ, մի հատ գեշ բան ձեզ ասեմ, աղջիկների մի կաթիլ մեզից իմացել են ինքը կույսա թե չէ, մի կաթիլ։ Էլ չեմ մտածում, որ արուն հանածն են, որտեղ երևի կարիք էլ չի եղել արուն հանել, որտեղ պարս տեսել են այդ տեսնողները, իմացողները։ Այսինքն, մենք շատ քիչ բան գիտենք, եւ երբ որ այս մարդիկ ասեցին ջուր չկա, հանկարծ ջուր տեսան, որ ջրի մեջ մահ կա, որտեղ դառն էին ջրերը, եւ տրամաբանությունը հակառակ մի բան են անում, ջրի մեջ փայտ են գցում։ Ես ձեզ համոզացնում եմ, որ մեր կյանքն էլ այս մառայի ջրերի նման դառնահամ կյանք։ Բայց Հիսուսի խաչը, որ գա մեր մեջ, երբ որ թույլ տանք, աղաչենք, խնդրենք, որ Աստված իր խաչով ներգործի մեր սրտի մեջ, մեր սրտի մեջ հաստատի իր հավիտենական և օրդնյալ թագավորությունը, մեր կյանքի դառնությունը քաղցրության պիտի փոխվի։ Երեք տենց են, որ ասում ա, ոտքս ջարդվեր չգնայի, այդ բանը նորություններ բացեցի, ես երրորդ մասում մի հատ մարդ իրա երեխուն ա սպանել, 75 տարեկան մարդը, երեխեն 45 ա, 47 ա, կացինով խփել ա, առաջ սուր կողմով ա խփել, հետո այդ տափակ կողմով կացնի, գլուխը, ջանը փշնել ա։ Ես ընդե չեմ եղել, բայց երևույթը ինքնին դաշան է։ Գիտես ինչ, անասնական բնաստ կա, չէ, հետեր չունենք, օրինակ խելքը չունենք, ոչինչ, ամեն մեկի տարբեր, բայց անասնական այդ բնաստը, որ երեխեքին, թոռներին պիտի պաշտպանի, չէ, որ կներեք էլի, ծտերը, գշերը, սա անասնական աշխարհը ունի, չէ դա։ Շատ ես էլ եմ մեր մեջից պակասի։ Սրանք անաստվածության նշաններ են, որ շատ վատ տեղ կարող են մեզ հասցնել։ Հետաքրքիրը Աստծո պայմանները, որ հիմա գրած էր, ինչ էր։ Աստված ինչ ասում։ Եթե ուշադիր լսես քո Տեր Աստծո ձայնը,
Մի անգամ էլ է այսպես հիվանդացել 85 թվից, բայց այն ժամանակ հիվանդությունը այդպես ցավոտ չէր, մեջքս էր ցավը, ցավից նացում էի։ Եվ հետո ահագին լավացա, ասի ես չեմ կարող ավետարանը քարոզեմ, Տեր Աստված։ Ասի չէ, հանդեպ։ Ասի ես քարոզիչ մարդ եմ, հիվանդացել եմ, բայց ես չիմանամ ինչի եմ հիվանդացել, ես մի տարի չափ քարոզների չեմ գնացել։ Ասի ինչ կլի Հիսուս, դու խոսա իմ ականջին, ես լսեմ։ Ասես Տեր ջան, ես քեզ այդպես չեմ խոսալու։ Ոչ տեսիր քեզ տեսնելու, ոչ էլ երազ։ Ես քեզ խոսելու եմ մենակ Աստծո խոսքով։ Եվ ինքը խոսեց իմ հետ, շատ հետաքրքիր բան է։ Ուրեմն ամեն մեկս պետք է տեսնենք, թե ոնց է Աստված մեր հետ խոսում, և այդ Աստծո խոսքը փնտրենք, գտնենք, գտնելուց ուրախանանք։ Տեսեք ինչ ասում։ Եթե ուշադիր լսես քո Տեր Աստծո ձայնը, անես այն, ինչ նրա աչքի առաջ շիտակ է, ականջ դնես նրա պատվիրաններին, նրա բոլոր կանոնները պահպանես, այն ախտերից ոչ մեկը քո վրա չեմ բերի, որ բերեցի եգիպտացիների վրա, որովհետև ես եմ Տերը, որ բժշկում եմ քեզ։ Ինչ հետաքրքիր Աստված է։ Ուրեմն մենք պիտի քայլ-քայլ այս բաները կարողանանք կատարել։ Հետա քրքիր է, մարդիկ գնացել են, ինչ-որ բան են քթե, օազիս են, հա, քթե, անապատի մեջ, կանաչություն, ասեմ, ինքան ուժեղ է դա Երևան, պատկերացրա, ժամերով նայում ես, ավազ, ուղի կանաչ, անհնար է դու չտեսնես, Երևան սրանք ենքան են ուրախացել, որ նստե աղբյուրներն ու ծառերը հաշվել են, այդ արմավենիների շատ բարձր ծառեր են, տենց հսկա ծառեր են, և ուրախությունից դրե հաշվել են քանի հատը, կամ էլ հայտի բան է եղել, որ այդ օազիսը 12 աղբյուրը ունեցել և 70 ծառ, ճիշտ Աստված մեզ այդ բանը ուրեմն նվեր տվեց։ Հայ եկեղեցու անունը հայաստանյաց առաքելական սուր եկեղեցի, այսինքն ինքը ավելի շատ վերցրել է այդ առաքելական անունը, չգիտեմ, դա ինձ թվում է, որ մեզ տեսակը տեսնենք շատ պարտավերած, պարտավորեցնող անունը։ Շատ հետաքրքիր է այս առաքյալների կյանքը նկարագրող, ուրեմն առաքյալների կյանքը կամ Քրիստոսի կյանքը նկարագրում են 4 ավետարանները, առաքյալների մասին պատմում է Գործ առաքելոցը։ Ճիշտ է, նոր 4 ավետարաններում գրված առաքյալների գործնեությունը, բայց որպես առաքյալ չի գրած։ Օրինակ, երբ որ Հիսուսին բռնեցին, բոլորը փախան։ Մարկոսը շորերն էլ քցեց, չփլախ փախավ։ Այս մարդիկ մի քիչ հետո առյուծ են կտրում։ Օրինակ, երբ որ գնաք Եգիպտոս, կտեսնեք այդ Եգիպտոսի քրիստոնյաների հսկա մի հատ տաճար, կոչվում է Սուրբ Մարկոսի տաճարը, և այդտեղ մոտ 5500 հոգին նստած ես տեսել եմ, թե ոնց են երգում այդ իրանց հին ու նոր երգերը, և պատրիարքն էլ սերտողություն էր անում, 1000 հատ հարց ունեն, չի ասի ժամանակը գնաց, ուշացանք, բան, լրիվ պտե այդ հարցերին պատասխաններ, որ ժողովուրդը կիսատ պառատ տուն չգնային։ Եվ ուրեմն ինչ են արել առաքյալները, կարծես թե քիչ հայտնի է, որտեղ Գործ առաքելոցում մենք 2 տեսակ առաքյալներ ենք տեսնում, մեկը 12-ից առաքյալներ և մեկը առաքելական անձեր, օրինակ Դեմասը հանճարեղ մի հատ մարդ էր, կամ Բարնաբասը, սրանք տաղանդավոր մարդիկ էին, որ Աստվածաշունչը շատ լավ գիտեին և մեկնում էին հինուխտը, բայց սրանք առաքյալ չէին, բայց սրանց մենք անվանում ենք առաքելական անձեր։ Հայ եկեղեցին որպես առաքելական անձ դիտում է Գրիգոր Լուսավորիչը, որ եկավ և հայ ժողովրդին լուսավորեց։ Առաքյալը անպայման պիտի Քրիստոսին տեսած լիներ, սա պարտադիր պայման էր։ Եվ առաքյալները
անպայման պիտի Քրիստոսից ուղարկված լինեին։ Մեկը կարա շատ լավ քարոզի, հիմա մարդիկ իրար առաքյալ են ասում, ասում են ինչ տաղանդավոր է առաքյալը, բայց դա չի առաքյալը։ Առաքյալը անպայման անձնապես ճանաչած լինել Հիսուսին, նրա կողքը կանգնած լիներ և նրա կողմից ուղարկվեր։ Սա շատ կարևոր հանգամանքը, ասում եմ դա մի հատ կարդանք իրար հետ։ Եկեղեցուն թերցումը դրա մասին շատ լուրջ հաստարկներ արել։ Մաթեոսի ավետարանը 9-րդ գլուխ 36 տանից։ Իսկ երբ մեծ բազմությունը տեսավ, գտած նրանց, որովհետև հոգնած էին ու ցրված, հովիվ չունեցող ոչխարների պես, այն ժամանակ իր աշակերտներին ասաց, իրոք հունցն առատ է, բայց մշակները քիչ, աղաչեցեք հնձի տիրոջը, որ մշակներ ուղարկի իր հունցի համար։ Եվ երբ իր մոտ կանչեց իր 12 աշակերտներին, նրանց իշխանություն տվեց պիղծ ոգիների վրա, պիղծ ոգիները հանելու, ամեն ցավ, ամեն հիվանդություն բժշկելու։ Ուրեմն Հիսուսը ինչ արեց, ասեց, երեխեք, եկեք մոտս, սրանք գնացին Հիսուսի կողքը, ուրեմն առաքյալ լինելու ամենամեծ բաներից մեկը սա էր, որ Հիսուսի կողքը կանգնեն։ Ճիշտ այսպես Հիսուսի կողքը կանգնեց նաև Պողոսը, մենակ տարբերությունն ինչ էր, հիշում եք, Պողոսը ընկել էր գետնին, հույր էր, և Հիսուսը կանգնած էր, բայց կպած էր իրար։ Լուսավորիչը, որ Քրիստոսի հարությունից 250 տարի կամ 260 տարի հետո սկսեց իր գործունեությունը, սա էլ 13 տարի Հիսուսի հետ խոսում էր։ Մենք հանկարծ մի բան խոսենք Հիսուսի հետ, առավոտը վեր կենանք, ամբողջ աշխարհ կիմանա։ Լուսավորիչ այդ բանը շատ ուշ պատմեց մեռնելուց առաջ։ Երկրորդ բանը, որ սրանք անում էին, Աստված նրանց իշխանություն տվեց։ Սրանք ոչ թե ընտրվեցին մարդկանց կողմից, ապա ընտրվեցին Աստծո կողմից, և Աստված նրանց իշխանություն տվեց։ Մենք հավատում ենք, որպես հայ եկեղեցու զավակներ այս իշխանությանը, և հավատում ենք, որ այս իշխանությունը մերոն կսելով, ձեռքը դնելով, փոխանցվում ա սերնդեսելով։ Հետո ուրիշ բան էլ արեց, նրանց իշխանություն տվեց պիղծ ոգիների վրա, պիղծ ոգիները հանելու։ Այստեղ ուզում եմ մի հատ ուշադիր լսենք, ոչ թե բոլոր պիղծ ոգիները, ամեն ինչ կա աշխարում, եթե մտել ա մարդուն նեղացնումը, սրանք իշխանություն ունեին հանելու։ Մենք երբեմն եղել ա, որ աղոթք ենք արել, պիղծ ոգիները դուրս են եկել, հենց նույն ժոպեին, բայց եղել ա, որ աղոթք ենք արել, պիղծ ոգիները դուրս չի եկել։ Երբ որ այդ Մալացիայի փոսում աղոթում էինք, մեր քույրերից մեկը, քրոջ աղջիկը հիվանդ դառնում, դիվահար արնում, սաղ տեսնում եմ, որ դիվահար է։ Այս կինը չեմ անում, քանի որ լավ չեմ հիշում այդ բաները, այս կինը ծոմ ա պահում, գնում այս աղջկան, ձեռքը դնում, ասում ա պիղծ ոգիներ սրա մեջից դուրս է գնում, հա, այս պիղծ ոգին դուրս ա գալի, այս ճանկերը խխրում ա սրա կողքերը, ասում ա դու ով ես, յանի իշխանություն չունես։ Այդ կինը մեր քույրերի շորերը բարձացրեց, ցույց էր տվել ճանկերի տեղը, երկու կողմներ նույն տեղի խոսեին, գետ ճանկերը մցրել էր մեջը։ Եվ մեր եղբայրները, մեր ավակ եղբայրները մեզ ասում էին, դու պտի սրտիտ մեջ Աստծուց համոզվունք ունենաս այդ բանի մեջ։ Ուզում եմ հաջորդն էլ կարդամ, նրանց ուրեմն իշխանություն տվեց, որպեսի ամեն ցավ, ամեն հիվանդություն բժշկեն։
Այսօր մարդիկ կա բժշկություններ են անում, չեմ ուզում քննադատեմ, չգիտեմ ոնց։ Հենց մեկը չի լավանում, ասում են դու վատ հավատք ունես։ Հավատք չունես, ամարդ Հիսուսում ասեց այդպես։ Օրինակ ես գիտեմ, որ 10 բորոդ կային, եկան Հիսուսին 10-ին էլ բժշկեց, հիշում եք, չէ՞։ Դրանցից մի հոգի եկավ, ասեց, ընկավ ոտքերը, ասեց, շնորհակալ եմ, որովհետև դու ոտքերն ընկնել ինչը, Հիսուսին երկրպագեց։ Հիսուսը հետաքրքիր մի հատ բառ ասում, բասմա էն ինը ուր է։ Այսինքն նրանց թերի հավատք ունեին և հիմա բժշկություն ստացան Փառք Տիրոջը։ Ուրեմն մենք երկու բանից չպետք է ամաչենք։ Եթե մարդու համար աղոթք ենք անում, դի հարատևենք այդ աղոթքի մեջ, մենք առաքյալ չենք, որ մի անգամից հիվանդությունը հանենք։ Օրինակ այսօր բժշկության մեջ ամենաանհասկանալի գործարքը դա այդ Պետրոսի զոհանչի բժշկությունն է, որ գիտությունը չի հասկանում։ Համ բժշկվել է, համ այդ պահին սկսել է ծառայել, տնային գործեր անել։ Սա չնող բան է, անհնար է դու որևէ բժշկի հասկացնես։ Հենց պատմում ես այդ բանը, ասում է հրաշքը, որտեղ քննելու հարց չկա։ Եվ այսօր մենք պետք է հասկանանք, որ երկու բան։ Առաջինը, մենք առաքյալ չենք, որ մի հատ աղոտ քարինք վերջացավ, կարանք շատ աղոտներ անենք։ Օրինակ Ֆրեսնոյի եղբայրակցության հիմնադիրներից մեկը, Փոլլադյան Սարգիս, սա սրա հայրը եղբայրակցության անդամ ա եղել առաջ Ալեպում, հետո Բեյրութ ա գնացել։ Այս մարդը ասում էր բժշկության պարգև ունեցել, ամբողջ բանը իմացել ա, թե Ալեպը, թե Բեյրութը, և ասում էր 7 անգամ կարելի աղոթքանել, որպեսի մարդը բժշկվի։ Մենք այդպես բան սուպերի տեղ չդնենք, որ մի անգամ աղոթքանենք, սա շատ կարևոր մի բան է։ Եվ երկրորդ, մենք տեսնում ենք, որ մեր մտքի մեջ պիտի հասկանանք, որ բժշկությունը անողը, բժշկողը մարդը չի, ապա Աստվածը, չէ՞։ Եվ Աստված ինձ այդ իշխանությունը չի տվել, որ ամեն տեսակ ցավ, ամեն տեսակ հիվանդություն մի անգամից բժշկեմ, ուրեմն ես այս բանի մեջ պետք է խեղճանամ, ասեմ Տեր Աստված, թող դու կամքը լինի։ Հաջորդ բանը, որ մենք մեր սրտի մեջ այդ հարցը ունենք և քննարկում ենք, դա առաքյալների կյանքն էր։ Իրոք ես մարդիկ սքանչելի մարդիկ են եղել։ Օրինակ Բարթեմեոսը ու Թադեոսը, իրանց մասին մենք ոչ մի բան չգիտենք, ուղղակի ավանդությունից եկել ասեմ ես, որ եկել են Հայաստան քարոզելու, մենք որովհետև հերոս մի ժողովուրդ ենք, օտարների դեմ այդքան լավ չենք կարող կռվենք, բայց այս մարդկանց սպանել ենք։ Բայց Աստված մեզ ողորմեց, դարձ եկանք, և ես մարդկանց անունով ոչ միայն եկեղեցի, այլև հսկա եկեղեցիներ կառուցվեց մեր, և մեր եկեղեցու անունն է Բարթեմեոսի ու Թադեոսի եկեղեցի ենք անվանում։ Այս առաքյալների կյանքը պատմվում է առաքյալների գրած ուղերձներով։ Ուրեմն տեսեք, այդ 12 առաքյալները և նրանց գումարած Պողոս առաքյալը, որ 13-րդ առաքյալն էր, չէ, և գումարած երկու ավետարանիշները, որոնք առաքյալ չէին, Մարկոսը և Լուկասը, չէ, այս 15 հոգին կամ առաքյալներից ազդված կամ առաքելական ուղերձներ գրելով, սրանք լրացրին նոր կտակարանի կանոնը և եկեղեցին ունեցավ ավետարան։ Սա մենք երբեք պիտի չմոռանանք։ Հետաքրքիր է, սրանք ինչ կյանք ունեին։ Հլը կարդամ լսեք, ինչ կյանք ունեին։ Հիշեցեք եղբայրներ մեր աշխատանքն ու ջանքը, որ գիշեր ու ցերեկ աշխատում էինք, որպեսի ձեզնից ոչ մեկի վրա բեր չլինենք, մենք ձեզ Աստծո ավետարանը խարսեցինք։ Ուրեմն այս մարդիկ
հիշեցրեք զանազան աշխատանքներ էին կատարում, Պողոսի մասին հաստատ գիտենք, վրան էր գործում, ուրեմն գիշերները քարոզում էր, ցերեկները վրան էր գործում, ես նոր էի սկսել քարոզել, մեր ասատուր եղբայրն ասեց, Համլետ ջան, հեչ քո գործը այդ բարձրագույն կրթությունը հարմար չի քարոզի, քարոզի չպետք է կոշկակարը լինի, ասի ինչի, ասատուր եղբայր, ասես դու ես մինչև 12-ն աշխատում, 12-ից հետո քարոզների եմ գնում, դու մինչև 6 աշխատում ես, դու երբ պետք է քարոզես, եւ բայց աստծո կերպը իհարկե շատ տարբեր է, չէ՞, հետաքրքիր է նյութերը, որ մենք խոսում ենք. Դուք ինքներդ վկա եք, վկա է նաև Աստված, թե ինչպես սրբությամբ, արդարությամբ, անարատությամբ վարվեցինք ձեզ հավատացյալներիս հետ. Ուրեմն մի քանի ստորոգելիներ ուներ նրանց կյանքը, որ վառ դրսևորվում է. Սրբությունը, արդարությունը և անարատությունը, սրբությամբ վարվում էին. Եվ մարդիկ նայում էին նրանց, տեսնում էին, որ սուրբ են. Սա շատ կարևոր մի բան է և Աստծո պատվերն է մեզնից յուրաքանչյուրին. Աստված մեզնից ամեն մեկին ասում է, եղբայրներ, քույրեր, ես ձեզ խնդրում եմ, սուրբ եղեք, որովհետև ձեզ կանչողը սուրբ է. Ուրեմն մեր կյանքի դրսևորումների մեջ սրբության պատուղը պիտի հայտնվի պարտադիր ձևով, հետո արդարությունը, ես շատ հիմա չէ, բայց առաջ շատ էի գնում մարդկանց կոնֆլիկտային վիճակներ ունեին ընտանիքները զրուցելու, ես մի բան էի տեսնում, եթե ես տղեն իմ տղեն է, ուրեմն ինքը ճիշտ է, հարսը սխալ է, արդարություն չկար, էդ ի՞նչ արդարությունը, ով ուզում անի, քրիստոնյա կլինի, ոչ քրիստոնյա, ճիշտը ճիշտ է, սխալը սխալ, Ավետարանը մեզ էս կանոններն է տվել, բայց մեր ժողովուրդը ինքան իր կրքերի գերին է, իր ընտանիքի մեջ էլ չի կարում արդար որոշում կայացնի, սա վատ բան է, եվ տեսնում ենք, որ առաքյալները շատ արդարությամբ ընթացող մարդիկ էին, նրանց համար հեչ կապ չուներ, թե ով էր ինչ էր ասում և այլը, տեսեք այս խոնարությունը ինչ արեց, 12 հոգի վեր կացան, կարդ ժամանակում աշխարհում տեղ չկար, որ ավետարանը չէր քարոզվել, Իսպանիայից մինչև Հնդկաստան, այս մարդիկ առաքյալը ավետարանը լցրել էին, և եթե դուք գնաք Հնդկաստան, հին եկեղեցիներ կա Թովմա առաքյալի հիմնադրած, մինչև հիմա, լսի Աստծո փառքը. Հաջորդը անարատությամբ. Սրանք ինչ հատկանիշներ էին, օրինակ ես որ երեխայի հիշում էի, որ հորեղբորս կինը հորիվներին ինչ էր ասում, փոքր էի, 6 տարեկան, մանեի գոյչ ունեի, բայց փոքր էի, ասում էր, ես ոչխարը տենը մեկ, էստի մատաղ պտյան ենք, հանգարծրան չխփեք, չուբան էլի քարը կարար գցեր, հայտով խփեր աշկը դուրս գար, էլ չեր լինի. Ուրեմն հին ուխտի մեջ զոհպտի անարատ լիներ, և Աստված ես 12 հոգուն անարատ էր դարձրել ու ուղարկել էր, ամբողջ աշխարհը. Հիշում եք Պողոսին ինչ ասում, ասում է դու ինձ հալածել ես, բայց ես քեզ պետի ուղարկեմ հեթանոսների մեջ, և անունը ուրիշ տեսակ անունը դարձավ հեթանոսների առաքյալ. Գիտեք, թե ինչպես հայրը իր որդիներին, այնպես ձեզնից ամեն մեկին խրախուսեցինք, մխիթարեցինք և խրատեցինք, որպեսի Աստծո վայել ընթանակ, որ ձեզ իր արքայության ու փառքին կանչեց, դրա համար անդադար գոհանում ենք Աստծուց, որովհետև երբ մեզանից լսելով դուք ընդունեցիք Աստծո խոսքը, ոչ թե որպես մարդու խոսք, այլ որպես Աստծո խոսք, որովհետև ճշմարտապես այն Աստծո խոսքն է, ներգործում է ձեր
հավատացյալների մեջ։ Ուրեմն այս ավետարանը սկսեց գրվել, կազմվել մոտ Քրիստոսի մահից 350 տարի հետո։ Բա մինչև այդ ո՞նց են արել մարդիկ։ Մարդիկ քարոզ են լսել, և այդ քարոզը չեն մոռանում։ Մի 10-20 տարի առաջ հա հայրիկս մահացել, ինքը պատմում էր, ասում էր, նժդեհն եկավ մեր տուն, մի քարոզ արեց գյուղացիներին, ամբողջ քարոզը գրել է։ Ասում է, երկու տեղ չեմ հիշում, այս բառը ասես, թե այն բառը, ուրեմն 60 տարի քարոզից հետո լրիվ հիշում այդ քարոզը։ Եվ երկու բառ չի հիշում, այն էլ բառերը հիշում է, չգիտի այս բառն է եղել, թե այն բառը։ Ասում է, հիշողությունը սպատացել։ Այսօր Ջեմայի ասած, գրում ենք, ինչ պետք է անենք, մոռանում ենք այդ գրածը կարդանք։ Մարդ վիճակներից է անցնում այսօր մարդկությունը։ Ուրեմն առաջ, երբ որ օրինակ լեռան քարոզը կոչվել է լոգիա, այսինքն բառախում, որը մարդիկ հիշել են միշտ, եթե որևէ մեկը 6-7 տարի հետո չէր հիշում մի բառը, ասում են ժողովուրդ, այս մարդը հիվանդացել։ Պատկերացնում ես, հիվանդ բառ անունն էին տալի։ Եվ ես վերջերս մի գեղեցիկ բան մտածեցի, ուրեմն Սեբաստիայի հայրը Նարեկացու 12-րդ տունը անգիր ասել են, որ կարանան քնել։ Ամբողջ ընտանիքը հավաքվել է և ասել է։ Ուրեմն ես այդ աղոթքը գրեցի, մեր քենուս հետ ասել ենք երեք մի քանի անգամ, տեսանք լավ հնչում է։ Եվ ես հետաքրքիր բան տեսա Նարեկացու գրածների մեջ, ինքը ներքին մի հանգում է, ոնց ուզում ես թարգմանել այդ հանգումը։ Չեմամ, եբրայական պոեզիան էլ տարօրինակա, ինքը ներքին հանգ ունի, օրինակ ժողովողը, առակացը, այդ հանգը կայանում է հակադրելով մեծ մասը, արդարները հաջողություն պետք է գտնեն, իսկ ամբարիշները պետք է կործանվեն, որ լեզվով ուզում ես գրի, մեջ ուժը հանգավորում արա։ Բայց Նարեկացին կարա դիք հակադրություն չանի, բայց անունն է։ Եվ կտեսնենք այդ ներքին հանգը իր սրտից Սուրբ Հոգուց է փոխել։ Հրամար տիրամայրը իրան երևացը ասել է, տղա ջան, ասել է, այդ հատուկ տալիս են քեզ, որ գրես, գրի, մի վախեցի։ Ուրեմն այս դուր ես գնում, մենք առաքելական ճանապարհով ընթանում ենք այս աշխարհի անապատի մեջ, բայց մի հետաքրքիր տեղ կա, որ հասնենք, հատեղտի գտնենք 12 ջրի աղբյուրներ և 70 հատ մեծ ծառ արմավենի։ Եթե չես գտե, շատ լավ կլինի, որ քննես քո կյանքը, ինչքան պետք է մանգաս այդ անապատների մեջ, որ չգտնես, Երանի գտնես, Երանի քո շահը Քրիստոսը, Քրիստոսի առաքյալների այդ գեղեցկությունը, հարազատությունը, կյանք տվող միջավայրը լինի։ Տերը թող ամենքիս։ Ամեն։